ունենա։ Դրա համար իրենք կարծում են, որ եթե առաջ ունեն ինչ-որ փաստարկ ասելու, տեսեք Միացյալ Նահանգները չի ճանաչել ցեղասպանությունը եւ դրանով հայերին ամերիկացիների դեմ տրամադրել, թեև իրականությունն այն է, որ Միացյալ Նահանգները դեռևս 1951 թվականի մայիսի 28-ին են ճանաչել այոց ցեղասպանությունը, հիմա այդ փաստարկը եւս իրենց ձեռքից գնաց։ Սա մեկ։ Երկրորդը այն է, որ Հայաստանում ներկայումս գոյություն ունի քաղաքական ուժ եւ դա ազգային ժողովրդավարական բևեռն է, որը հստակորեն հանդես է գալիս Միացյալ Նահանգների հետ ավելի լայն, ավելի խորը, մինչև իսկ դաշնակցային հարաբերություններ հաստատելու օգտին։ Մի բան, որ հայոց նորագույն պատմության մեջ գոնե չի եղել 20-ականներից այս կողմ։ Եվ դա բավականին, նորից եմ կրկնում, խանդովա Մոսկվան ընդունում, դա մենք զգում ենք մեր վրա ահավոր ճնշում կա, մեր վրա քրեական գործեր են հարուցվում, մեր վրա տարբեր ինչ-որ միջոցներ են կիրառում, բայց մենք չենք շեղվելու, որտեղ գտնում ենք, որ Հայաստանի համար այսօր Ամերիկան կարող է հանդես գա որպես փրկարար ուժ, որովհետև ակնհայտ է, որ Մոսկվան իր դաշնակիցներին արդեն գտել է հանձինս Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ իրենք ինչ էլ անել չեն կարող ավելի կարևորնել Մոսկվայի համար։ Դրա համար իրենք քարոզչության այդ ձևն են օգտագործում, դա չի ազդելու, ընդհակառակը Հայաստանի ժողովուրդը աստիճանաբար աչքերը բացում է եւ հասկանում է, որ բացի Ռուսաստան եւ Թուրքիա ընտրությունից կան նաեւ այլ ընտրություններ, մասնավորապես Միացյալ Նահանգները։ Բաբյան, Հայաստանում էլ նման նվոցից միջև վայնասում մեջ շրջանակում հայտարարություններ կան, կարծիքներ, որ Բայդենը կիսատ ասեց, այ որ ստորագրեր, չգիտեմ ինչ պիտի ստորագրել, այլ ձեր կարծիքով այդ բանը շրջանակը, կոնգրես, սենատ եւ նախագահ, արդյոք կա ինչ-որ մի բան, որ կիսատ արվել, պակաս արվել, որ այդ ճանաչումը ավարտուն տեսքի կա։ Ես կարծում եմ, որ սա այս ժամանակաշրջանի համար լրիվ բավարար է, որտեղ ըստ Միացյալ Նահանգների սահմանադրությամբ նախագահի իրավասությունն է արտաքին քաղաքականությունը եւ միանշանակ է, որ եւ օրենսդիրը, այսինքն նախանցյալ տարի եւ այս տարի գործադիրը նման հայտարարություններով արդեն ինձ միանշանակորեն ճանաչել են ցեղասպանությունը։ Սա օրենք չէ, որպեսզի ստորագրվի։ Սա իրավաքաղաքական հայտարարություն է եւ սա բավարար է։ Տեսեք, դու Ռուսաստանը, որ այսօր հրահրում է նման խոսակցություններ, Ռուսաստանում ցեղասպանության ճանաչումը տեղի է ունեցել Դումայի մակարդակով, այսինքն խորհրդարանի երկու պալատներից ընդամենը մեկով։ Անգամ ռուսական սենատը սրան չի անդրադարձել, էլ չեմ խոսում նախագահի մասին։ Հետևաբար, երբ որ մենք նայում ենք եւ համեմատում ենք բոլոր այլ երկրների հետ, սա պակաս, հաստատ պակաս ընդունելի չէ, եւ ամենակարևորը սա մեզ հնարավորություն է տալիս վերադառնալու այսօր որ խոսում ես ամբողջի մասին։ Գիտեք, իմ կարծիքով շատ նպաստավոր իրավիճակ է ստեղծվել միջազգային հարաբերությունների, մասնավորապես Միացյալ Նահանգները գնալով ավելի ու ավելի հակվում են Թուրքիային պատժելու, Թուրքիային տեղը դնելու քաղաքականությամբ, Թուրքիան ինքը անհեռատես, ինքնագոհ ու մեծամիտ քաղաքականություն է իրականացնում։ Եվ մենք առիթից պիտի օգտվենք, հիմա կարողանանք Ամերիկայի հետ հարաբերություններ զարգացնել։ Շատերն ասում են, դե գիտեք, կգա ժամանակ, որ Ամերիկան եւ Թուրքիան նորից կմերձենան։ Նախ մենք չգիտենք կգա թե չէ, երկրորդը չգիտենք երբ կգա, եւ երրորդը մինչեւ գալը եկեք մենք մեր հարցերը լուծենք։ Սա է։ Մի հարցը կապված բազմիցս դուք այդ հարցով անդրադարձել եք, այսինքն այն տարբերակը ոչ թե միջազգային դատարանում ներկայանալու, այլ ամերիկյան դատարանում պետքարտուղարությանը եւ պետությանը պարտադիր։ Դրա իրականացման ինչ-որ ուղղակից տեսնում եք։ Ես մի երկու խոսքով բացատրեմ ինչի մասին է խոսքը։ Եթե հիշում եք, ես ասացի, որ 27 թվականին Սենատը մերժեց ամերիկա-թուրքական փոքր Լոզանի պայմանագիրը վավերացնելու, ըստ որի
պիտի վերականգնվեին 1917 թվականի ապրիլին խզված դիվանագիտական հարաբերությունները Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջև, որը նշանակում է, որ առ այսօր Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի միջև չկա պայմանագիր, որով վերականգնվել է դիվանագիտական հարաբերությունները, այն 27 թվականին մերժվել է, մինչև 33 թվականը մնացել է Սենատում, 33 թվականին Թեոդոր Ռուզվելտը, Ֆրանքլին Ռուզվելտը հետա Սենատից ուզել, վերջ։ Այդ ընթացքում ժամանակավորապես միջգերատեսչական փաստաթուղթ ստորագրվել State Department-ի եւ պետքարտուղարու եւ բանի միջև Թուրքիայի արտգործնախարարության նախարարության, որի հիման վրա փոխանակվել են դեսպաններ։ Այդ modus vivendi փաստաթուղթի ժամկետը լրացել է 32 թվական, որ նշանակում է 1932-ից առ այսօր դիվանագիտական հարաբերությունները Թուրքիայի հետ որևէ իրավական հիմք չունեն։ Հետևաբար կարելի է դիմել պետքարտուղարության դեմ դատարան, իսկ Ամերիկայի ցանկացած քաղաքացի, մեղադրելով պետքարտուղարությանը, որ նա ոտնահարել է Սենատի որոշումները, իսկ Սենատն է օրենքներ ընդունող եւ միջպետական հարաբերություններ հաստատողը, եւ դրանովից պահանջել, որպեսզի այդ բոլոր օգնությունը, որը 32 թվականից առ այսօր Թուրքիային ցուցաբերել է Միացյալ Նահանգները, համարվեն անօրինական եւ սկսել քրեական հետապնդում Թուրքիայից այդ գումարները հետ ստանալու նպատակով։ Այդպես որ սա կարևոր լծակա, որ կարելի է օգտագործել, եթե բնական այդ փողերը դժվար թե Թուրքիայից հետ բերվի, բայց սա մեկ անգամ եւս լարվածություն կառաջացնի թուրք-ամերիկյան հարաբերություններում։ Այդ առիթով մի ուրիշ մի բան ասեմ, ուրեմն մինչև առաջին համաշխարհային պատերազմը ամերիկան հսկայական սեփականություն ուներ, ամերիկյան ընկերությունները սեփականություն ունեին Թուրքիայում։ Այսինքն այդ միսիոներները որ կար, American Foreign Mission Commission նման մի կառույց կար, որը Օսմանյան կայսրությունը ուներ Bible houses, hospitals, այդ բաներ։ Այդ ամբողջը անօրինական ձևով բան արվել, Թուրքիայի կողմից պետականացվել է։ Ժամանակին ստեղծվել է հանձնաժողով, որպեսզի այդ խնդիրները լուծվեն, այդ խնդիրները քայլեր են արվել, բայց չեն լուծվել։ Հետևաբար դա մեկ ուրիշ ուղղություն է, որ կարելի է ամերիկացիների հետ միասին ամերիկյան գույք է հետ բերել, որը նախադեպ կստեղծվի հայկական գույքի առումով, դա շատ կարևոր է գույքային հատուցումների հարցով։ Համեցեք, ուրիշ հարցեր։ Պարոն Պապյան, այստեղ։ Այո։ Արդյոք նշանակալից է թե ոչ, որ Բայդենը իր խոսքի մեջ նշեց Օսմանյան Իրան, Ottoman Era եւ ոչ Turkey, եւ նշեց Կոնստանտինոպոլ եւ ոչ Իստանբուլ։ Շնորհակալություն։ Բնականաբար Օսմանյանը ճիշտ է արել, որ նշել է, որտեղ այդ ժամանակ Օսմանյան կայսրությունն էր եւ երկրի անունը այդպես էր։ Այսինքն Թուրքիա պետություն չկար 15 թվականին։ Դա ճիշտ է։ Ճիշտ է նաեւ, որ Կոստանդնապոլիսը նշել, որտեղ եւս Ստամբուլ չկար, կար Կոստանդնապոլիս։ Ուրիշ բան, որ թուրքերը ահավոր հիվանդագին են ընդունում ցանկացած հիշատակում Կոստանդնապոլիս բառի, որովհետեւ դա հիշեցնում է, որ Ստամբուլը իրենց քաղաքը չէ, այլ Կոստանդնապոլիսը եւ Զմյուրնան իդեպ ասեմ, Զմյուրնան եւս մեծամասն քչերը գիտեն, որ 19-րդ դարի կեսերին ամենամեծ փոքրամասնությունը, որ Կոստանդնապոլիսում ապրում էր, անգամ հույները չէին, թուրքերը չէին, հայերն են եղել։ Կոստանդնապոլիսը հայկական քաղաք էր ըստեյության, բնակչության կազմով ես նկատի ունեի։ Հետո թուրքերը շատացան։ Այնպես որ դա կարևոր է, որովհետև կարևոր է նաև ցույց է տալիս, որ ամերիկացիները ճանաչում են այդ պատմական իրողությունները, որոնք կան։ Իսկ դա կարևոր է, որովհետև Թուրքիան փորձում է ցույց տալ, որ իբր թե իրենից առաջ որևէ բան չի եղել, իսկ բնականաբար դրա հակառակը կարևոր է նաև վաղը միսօր դատարան գնալու համար եւս։ Նման փաստերը կարևոր են։ Համեցեք։ Չէ, լսվում է, համեցեք։
Արոպամյան ջան, շատ շնորհակալություն նախ ձեր լավ պրեզենտացիայի համար, շատ հաճելի էր եւ ուսուցողական։ Մեկ դիտողություն չասեմ, ուղղակի որ Ռուսաստանի մասին խոսացիք, Դումայի ընդունած բանաձևի, դա Չիլիգարովի կողմից, ինչքան ես հիշում եմ, ընդունված պարզապես հայտարարություն էր, նույնիսկ Դումայի որոշում էլ չէր, որ չգնաց։ Առավել ևս, Զուտ այդ օրվա ուղղակի հայտարարեցին անցավ գնաց, դա ճանաչում չէր Ռուսաստանի կողմից։ Հիմա հետքանք ասում եմ մեր ոչխարներին, այս Բայդենի ճանաչումից հետո իմ կարծիքով շատերը այստեղ ներկաները ձեր մոդուս վիվենդիին հետևել են, ձեր ասածներին, հաջորդ քայլը բնականաբար պիտի լինի միջազգային դատարանում կռիվ տալը ու դա պիտի ինչ-որ էտապի վերջո անի պետությունը, որովհետև առանց պետության մասնակցության դա ոնց որ Բելիզն է դիմել, ոչ թե Բելիզում, ասենք, Արապատյանի համբավն ինչ-որ մտավորական։ Ու որպեսզի պետությունը անի ամենամոտիկը այս պահի դրությամբ դուք եք ազգային ժողովուրդը կամ դեղերնա, որ դա հետապնդում է, իմ կարծիքով խորհրդատվական լավ կլիներ, որ դա որպես առաջին պլան մղվեր այն բանով, որ մեր ծրագրի մեջ նաև գտնում է, որ Հայաստանի պետությունը պետք է իրեն հայտարարի սուվերեն մեր ազգերի լիգայի ընդունված սահմանների վրա։ Անկախ նրանից դատարան գրավել, չի կարող գրավել, դա էական չի, բայց փաստ արձանագրի պետությունը, որ դրա հիման վրա հետագայում հնարավոր լինի գնալ հետագա քայլերի, որը որ դուք նշել եք։ Ու մյուս հարցը այսքսա նկատառում էր, իսկ հարցը, որ ուզում եմ տամ, սրա մասին խոսվել է, մենք էլ անձամբ ենք խոսել զրույցների ժամանակ, Սփյուռքի ներգրավվածությունը Հայաստանի մեջ, փառք Աստծո, վերջերս նկատեցի Չուկազյանը Գարեգին սկսել է խոսալ դրա մասին, որ իրանք ներկա չեն, քաղաքացիներին արգելված է, որ իրանք քվեարկեն, որը սխալ է, ճիշտ չի, բայց լավ կլիներ ավելի լայն մակարդակով այդ հարցը բարձրացվեր, թե որ ամբողջ Սփյուռքը պետք է ներգրավված լինի Հայաստանի կառավարման հավաքակին, սկսած ընտրվելուց եւ ընտրելուց սեփականություն ունենալու, բանակում ծառայելու, այսինքն այդ իրավունքը պետք է իրանց տալի, որտեղ այս մի կտոր հողն է մնացել, որ իրանց ընդդեմ գտնվող 2 միլիոնը իրավունք չունեն որոշելու ամբողջ 10 միլիոն ազգի, ասենք, այդ հողակտորի ճակատագիրը։ Ուզենամ ձեր կարծիքը դրա մասին։ Ասեմ, որ իրավահաջորդությունը իսկապես մեր հիմնադրույթներից մեկն է արտաքին քաղաքական առումով եւ մենք գտնում ենք, որ եւ Արցախի հարցը եւ Թուրքիայի հետ հարաբերությունների հարցը պիտի խարսխվի առաջի հանրապետության եւ նրա շարունակությունը հանդիսացող ներկա Հայաստանի հանրապետության իրավահաջորդությամբ եւ դրա այսպես վերահաստատագրումով։ Դա կա իհարկե մեր անկախության հռչակագրի մեջ բավականին թույլ եւ հպանցիկ, դա պետք է միանշանակորեն հայտարարել մի անգամ եւս, ինչպես մեր հարևան Վրաստանը եւ Ադրբեջանն են արել, որովհետեւ մենք այստեղ երևի համոզվեցինք եւ ազգերի լիգայի առումով եւ Ուլսն իրավարար վճարանով մենք ահագին հնարավորություններ ենք դրանով ձեռք բերում։ Ինչ վերաբերում է Սփյուռքի ներգրավվածությանը, այո, մենք հանդես ենք գալիս, որ հնարավորինս պիտի ներգրավվածությունը մեծ լինի, բայց դա պիտի կանոնակարգվի, որովհետև երբ որ ասում ենք ներգրավվածություն, պիտի հասկանանք, եթե ինչ ձևով է։ Քաղաքական ներգրավվածությունը հնարավոր է ընտրությունների մասնակցելու ճանապարհով ընտրել կամ ընտրվել։ Հետևաբար այդտեղ պիտի լինի քաղաքացիության հարց։ Սփյուռքը եւս բաժանվում է Հայաստանի քաղաքացիներ ունեցող եւ չունեցող։ Ես կարծում եմ, այն դրույթը, որ բոլոր ծագումով վայրը պիտի ունենան իրավունք Հայաստանի քաղաքացիություն ձեռք բերու, դա չպիտի վիճարկվի եւ հեշտացված կարգով պիտի ձեռք բերեն։ Արդեն որպես քաղաքացի իրենք պիտի կարողանան ընտրությունների մասնակցեն եւ ընտրվել։ Օրինակ ես երբ քաղաքացի եմ, ես չեմ էլ կարող ընտրվել, թեև Հայաստանում եմ ապրում։ Նման սահմանափակումներ չպետք է լինեն, որտեղ դրանք միլիոնավոր մարդիկ են կազմում։
Բայց այստեղ շատ կարևոր հանգամանք կա, ինչին ես ուզում եմ ուշադրություն դարձնել։ Դա հավասար իրավունքների եւ հավասար պարտականությունների խնդիրն է։ Այսինքն, որպեսզի անձը կարողանա ընտրությունների մասնակցել, նա պիտի կարողանա որոշակի հարկ վճարի։ Հասկանում եք, եթե ֆիզիկական անձը պայմանական ասած տարեկան վճարում է Հայաստանում օրինակի համար $400, վար հարկ ֆիզիկական անձը, հետևաբար եւ դրա դիմաց ինքը ընտրելու իրավունք է ստանում, նմանատիպ գործակիցներ պիտի լինեն նաեւ Հայաստանի մյուս քաղաքացիների համար, ովքեր ապրում են արտասահմանում։ Հակառակ դեպքում արդար չի լինի, կստացվի քաղաքացիների մի մասը հարկ է վճարում եւ ունի ընտրելու իրավունք, մի մասը հարկ չի վճարում եւ ելի ունի ընտրելու իրավունք։ Եվ այստեղ էս հնարավորություն կտա օնլայն առցանց ընտրություններ կազմակերպել, ինչպես օրինակի համար դուք առցանց անդամագրվում եք ինչ-որ մի բանի եւ ստանում եք տարեկան password-ը, դուք դա ստանում եք եւ մասնակցում եք։ Եվ արդեն այդ առցանց ընտրությունը հնարավորություն կտա սփյուռքին իսկապես մասնակցելու, որտեղ ժամանակին, եթե հիշում եք, մենք ունեինք իրավունքներ տրված էր դրսում ապրող հայաստանցիներին քվեարկելու, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք շատ քիչ տեղերում բնականաբար ունենք դեսպանատներ եւ հյուպատոսարաններ, մարդիկ չէին մասնակցում։ Ասենք կար իրավունք, բայց չկար մասնակցում։ Իմ ասած տարբերակով, այսինքն առցանց ընտրությանը հնարավորություն ունենալու մասնակցելու տարբերակով մենք իսկապես հնարավորություն կունենանք մեծաթիվ հայեր մասնակցել եւ իրենց մասնակցությամբ նաեւ նպաստել Հայաստանի զարգացմանը, որտեղ իրանք նաեւ հանդիսանան հարկատուներ Հայաստանի Հանրապետության համար, որը կարծում եմ մեծ գումար չի լինելու, դա տարեկան կարալնի $300-400 մասին է խոսքը, բայց հաշվի առնելով, որ դրանք կարող են լինել միլիոնավոր մարդիկ, պատկերացրեք, 1 միլիոն հայ դրսում տարեկան վճարում է $300 ընտրությունների մասնակցելու, դա նման $300 միլիոն փող, դա հսկայական փող է, որ իսկապես կարելի է ճիշտ օգտագործել եւ երկիրը զարգացնել։ Մանանեմ շատ ինչ որ ասում եք ճիշտ եք ասում, շնորհակալ եմ ու համաձայն եմ ձեր ասածի հետ, ուղղակի մի փոքր ճշգրտում, չգիտեմ, սիրուջի Իսրայելի օրինակը բերել, բայց հրեա երեխան ստեղծվում մեծանում է, տարիքը ասում է, թռնում է Իսրայել ծառայում է բանակում, հետագալի շարունակում է այստեղ ապրել, որովհետև պետությունը հայտարարել է իրան բոլոր հրեաների պետություն որպես, այսինքն Հայաստանի Հանրապետությունը չի հայտարարել իրան բոլոր հայերի պետություն, հայտարարել է միայն այնտեղ ապրողների պետությունը, մնացածը ասում են դուք բարոյական հիմքի վրա, երբ որ պետք է բանտվեք Սա իհարկե չի գալիս Հայաստանի կառավարիչներից, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, իմ կարծիքով դուք էլ կհամաձայնվեք, որ քանի որ մենք կիսագաղութային վիճակում ենք, մետրոպոլյան ուղղակի ցանկություն չունի, որպեսզի այնտեղ ուրիշ մարդիկ խցկվեն, դրա համար էլ ասել եմ մի թողեք դրսից մարդ կա, մենակ մեր ստուգված մարդիկ լինեն։ Դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, կարծում եմ դուք կհամաձայնեք, բայց ունենալ 10 միլիոնանոց սփյուռք ու մենակ Այդ 8 միլիոնին ասեմ մենակ երբ որ մենք ներուսանվեցինք մեզ փոխվում ենք, դա ճիշտ չի։ Համաձայն եմ։ Պետք է բացվի Ես դառան ասում եմ պիտի առցանց հնարավորություն տրվի քաղաքացիության այս պարտականություններով այս իրավունքներով։ Պարտականություններ, իրավունքներ եւ հնարավորություն։ Գիտեք, որտեղ կարելի է թղթով իրավունքը տալ, բայց չստեղծել այդ իրավունքից օգտվելու հնարավորություն։ Մասնավորապես, եթե մենք առցանց քվեարկությունը չօրինականացնենք, սուտ կլինի սփյուռքի մասնակցությունը, որտեղ սփյուռքի 3% անգամ իրականության մեջ չի կարող մասնակցել ընտրությունների, եթե անգամ իրավունքը տրվի։ Համեցեք։ Պարոն Բաբյան, շնորհակալություն երեկոյի համար։ Դուք այսօր շատ գեղեցիկ ներկայացրեցիք այս ծրագիրը եւ իմ հարցը հետագան է, ավելի պրակտիկ հարցեր ուզում տալ։ Ինչպեսի օղակ կամ կազմակերպություն կամ մարդիկ եք տեսնում, որ պետք է ոչ միայն այս ծրագրով աշխատել, այլ շատ ուրիշ ծրագրեր կան, հենց այդ ալբանացիների հարցը, որ ներս են քաշում, ուդեցիների ծրագիրը, որ ներս են քաշում հարևան երկիրը, եւ հենց այդ մեր հայկական ծագում ունեցող երեխաները, որոնք
ասենք դրսում ծնված են, կիսահայկական ծագում ունեցող երեխաները, որոնք երբ դրսում ծնված են, այդ բոլոր ծրագրերը որ կան, ով պետք է դա կարողանա իրականացնել, որովհետև հույսներս դնենք Հայաստանի Հանրապետության վրա, ճիշտ ասած ցանկանայի դրենք, բայց կասկածում եմ։ Չեմ ուզում ասել կասկածում եմ, որ որպես երկիրը կարող է չանի, բայց անհատները մենք շատ հզոր անհատներ ունենք։ Ով պետք է ստեղծի ինչ-որ մի բան, որ հետևողական լինի եւ հերթականությամբ ամեն մի քայլը ոնց որ հետևենք եւ կարողանանք կատարել բոլոր ծրագրերը։ Ազգի կազմակերպման բարձրագույն ձևը պետությունն է, հետևաբար իհարկե լավ կներ, որ մեր պետությունը այդ ամբողջաներ, բայց մենք իրատես ենք եւ հասկանում ենք, որ պետությունը դեռևս բավականին երկար ժամանակ չի անելու։ Այնուհանդերձ մենք պայքարում ենք եւ ձեր օժանդակությամբ պայքարում ենք եւ այս հանգանակությունն դրա դրսեւորումներից է, որ մենք պետության որոշման կայացման վրա ավելի ու ավելի շատ ազդեցություն ունենանք։ Օրինակ խորհրդարանում օրենսդրական նախաձեռնության եւ այլն։ Բայց մենք դրանով չենք սահմանափակվում Modus Vivendi կազմակերպությունը կենտրոնը, որը ես ժամանակին հիմնել եմ եւ գլխավորում եմ, հենց ձեր ասացի նման ժամանակին զբաղվել է մեր հարևան երկրներում թալիշներով, ալևիներով, զազաներով, սրանք այսպես կոչված կրոնական եւ ազգային փոքրամասնություններ են, որտեղ մենք գտնում ենք, որ հարևան երկրներում գոյություն ունեցող շատ փոքրամասնությունների հետ մենք կարող ենք շատ սերտ բարեկամական հարաբերություններ ունենալ, որտեղ իրենց երկրում իշխանությունների դեմ մեղմ ասած բարեկամ չեն։ Մենք արդեն իսկ պայմանավորվածություններ ունենք այս ընտրությունները ավարտելուց հետո ավելի բան կանենք, որտեղ հիմա դրա վրա են կենտրոնացած Modus Vivendi անունով ունենալ Միացյալ Նահանգներում գրանցված tax deductible, այսպես ասած կազմակերպություն, որ հնարավորություն ունի եւ նվիրատվություններ ստանալ եւ բան, ուժեղացնել գոյություն ունեցող կենտրոնը Հայաստանում, ունենալ լավ երիտասարդների իսկապես կան, որոնց ներգրավել հենց այդ տարբեր ծրագրերի մեջ։ Ես ինքս շփվել եմ, ասում օրինակ զազաների մասին քչերը գիտեն, զազա քրդերը դրանք այո, դրանք մեզ համար այսպես ասած եղբայր ժողովուրդ են, դրանք Պավլիկյանների, հայ Պավլիկյանների հետնորդներն են, որ 4 միլիոն են Թուրքիայում, Ալևի են ներկայումս եւ շատ պրոհայկական տրամադրված են։ Մի փոքր աշխատանք հետները եւ մենք Թուրքիայի ներսում 4-5 միլիոն բարեկամ կունենանք, որը շատ կարեւոր է մեզ համար։ Ինչպես նաեւ մարդիկ, որոնց այդ աշխատանքի դեպքում կարելի է, ինչ ասել, հայացնել, սրանք հայությունից հեռացած հայկական բեկորներ են։ Չեմ խոսում նաեւ այլ, այսինքն համշենայեր եւ այլն, չերկեզայեր։ Գիտեք, մեր ժողովուրդը մինչեւ պետականություն ունենալը ունեցել է բավականին հզոր կառույցներ, եթե հիշում եք 20-րդ դարի սկզբին, ինքը դրանցով միգուցե նաև պիտի շարունակենք այդ ձև, այսինքն ինչ որ չանում պետությունը, մենք ինքներս համախմբենք, միասին անենք, ու ես վստահ եմ կարող ենք անել, որտեղ իրականության մեջ այդ ծրագրերը անհատի համար ծանր են, բայց ազգի համար այդքան անտանելի չեն, դրանք ասենք մի քանի միլիոն դոլարնոց ծրագրեր են, էլի։ Ազգը կարա այդ մի քանի միլիոնը դրանք տրամադրի, խոսքական մի քանի տասնյակ միլիոնի մասին չի գնում։ Մի քանի միլիոնոց ծրագրերը միշտ էլ կարելի է իրականացնել եւ ձևավորել Հայաստանի միջավայրը, շրջապատը ձևավորել, ոչ թե արձագանքել այդ վտանգներին, որ գալիս է, այլ այդ միջավայրում ձևավորել բարեկամական մթնոլորտ։ Համեցեք։ Իվարյան դեր ջավախքի մասին հարց կար են, Այնտեղ ուսող կա, այնա տվեք իրեն։ Հա։ Ուրեմն ուզում եի շնորհակալություն հայտնել շատ հետաքրքիր երեկոյի համար եւ ես որպես նոր սերունդ իմ համար շատ հետաքրքիր է ամեն ինչ իմանալը, քանի որ այստեղ դպրոցներում գրքերից մենք շատ կարևոր ինֆորմացիա չենք կարողանալ ստանալ, դրա համար շատ մեծ շնորհակալություն։ Եվ իմ հարցը կապված ունի ջավախքի հետ, դուք հիմա հաստատ գիտեք, որ ջավախքը հիմա Վրաստանում է
Եվ այսօր դուք մեզ բացատրեցիք Թուրքիայի մեր հայրական հողերը կդառնան Հայաստան, եթե մենք աշխատենք ճիշտ եւ շատ կամած քայլերով, իսկ այդ ամեն ինչը երբ որ դառնա Հայաստան Ջավախքի հետ ինչ կարող է լինի եւ կարող ենք մենք Ջավախքը դարձնենք Հայաստան, ոչ թե մոռանանք Վրաստանում։ Ջավախքի արդյունք հիմնական խնդիրը այն է, որ Վրաստանը ներկայումս Հայաստանի Հանրապետության միակ ելքն է դեպի Եվրոպա եւ ընդհանրապես աշխարհ։ Հետևաբար մենք հասկանում ենք ներկա փուլում, որ Ջավախքի արծի ցանկացած արծարծում ինչքան հիվանդագին է Վրաստանը ընդունելու։ Անձամբ ինձ Վրաստանը արգելել արդեն քանի տարի մուտքը Վրաստան եւ սեր ցուցակի մեջ եմ, հենց այդ պատճառով, որտեղ խոսում եմ Ջավախքի մասին, որտեղ Ջավախքի Վրաստանի կազմում գտնվելը անօրինական է միջազգային իրավունքի տեսանկյունից, ինչքան էլ տարօրինակ է, ուրեմն երբ որ ամերիկյան The Inquiry հանձնաժողովը, դա հատուկ հանձնաժողով էր ստեղծված Ուիլսոնի կողմից, որը նախապատրաստում էր պատերազմից հետո խաղաղության ու պետությունների սահմանները։ Այդ կազմակերպությունը նախնական Հայաստանի սահմաններն էր որոշում, այնտեղ մետաքրի նախատեսություն կա։ Ասում եմ Հայաստանում մուսուլմանները շատ են եւ երկու անվիճելի տարածք կա, որոնք Հայաստանին են պատկանում, որտեղ հայերը այդտեղ բացարձակ մեծամասնություն են։ Մեկը ասում է դա Ախալքալակի շրջանն է Ախալցխա ենթաշրջանով, մյուսը Լեռնային Ղարաբաղը։ Ուրեմն այն երկու շրջանը, որ ամերիկացիները անվիճելիորեն համարում են հայկական, այդ երկուսն էլ Հայաստանից դուրս մնացին, որտեղ իրականության մեջ, եթե Ջավախքում հայությունը 97-98% էր այդ ժամանակ, ամենահոծ հայաբնակ երկուսը մեկը եղել է Ջավախքը, մեկը Արցախը։ Արարատյան դաշտը անգամ, դա մեծապես եղել է մուսուլմանաբնակ եւ այս ամբողջ։ Հիմա, երբ որ մենք ելք կունենանք դեպի Սևծով, այդ դեպքում մենք կարողանանք ցանկացած հարց բարձրացնել առանց մտածելու, որ բան կլինի, մեզ կշրջափակեն։ Այսօր Ջավախքի հարցում մեր խնդիրը պիտի լինի տեղի հայությանը պահել տեղում, որպեսզի չարտագաղթի, որպեսզի մնա, որպեսզի հայությունը պահպանի այդ ամբողջը, որովհետև պատմություն ունի իր զարգացման ընթացքը եւ եթե դու դա կարողանաս պահպանել, վստահաբար կգա հարմար պահ, որ այդ բոլոր հարցերը կլուծվի։ Բայց դա լուծվելու է անպայմանորեն Ուիլսոնի իրավարար վճռետնի ասին, որտեղ քանի դեռ մենք չունենք ելք դեպի Սևծով, Ջավախքի հարցը չի լինի շոշափել։ Այդտեղ հարցեր կա։ Ես չեմ, պարոն Միշինը հարց ունի, պարոն։ Ասեք։ Պարոն Միշինի հարցը հնչեցնեմ իրան։ Ասում է ինչ օրենքով է այսօր վարչապետը հրաժարական տալուց հետո պահպանում վարչապետի իրավասությունները։ Գիտեք, Չէ, բայց միայն պատասխանը մի ասեք, պարոն Բակյան, ինչ պիտի օրենքով արվի եւ ինչպես պիտի դա արգելվի նրան։ չէ, նախ ես ասեմ, ես սահմանադրության մասնագետ չեմ, ես կարդացել եմ ինքը սահմանադրագետների տեսակետներ, ինքս լսել եմ Նիկոլ Փաշինյանի 2018-ի խոսքը Կարեն Կարապետյանի մասին, երբ որ ասում են, որ Կարեն Կարապետյանը իրավունք ունի հրաժարվի վարչապետի աթոռից եւ մնա ժամանակավոր պաշտոնակատար։ Այսօր ինքը անում է նույն բանը եւ անտրամաբանական է այդ ամբողջը, որտեղ եթե դու հրաժարվում ես, բայց ամեն ինչ, ամեն իրավունք մնում է քո ձեռքում, միայն քո պաշտոնի անունն է փոխվում, դա անհետեցություն է։ Այսինքն դա այդպես չի կարող լինել։ Ընդհանրապես ժամանակավոր պաշտոնակատար, դու ես աշխատել եմ արտգործնախարարությունում, գիտեմ դա երբ էր տեղի ունենում։ Երբ որ ինչ-որ մեկին հանում են կամ դուրս էր գալիս պաշտոնից, ինքը գնում էր, ապա մյուսը ուրիշ անձ նշանակվում էր, բայց ինչ-ինչ պատճառով, քանի որ չեն կարող հրամանագրվել, նշանակում է ժամանակավոր պաշտոնակատար։ Նույն անձը չի կարող մնալ իր պաշտոնում ժամանակավոր պաշտոնակատար։ Ինչ օրենքով կարելի ասել անօրեն է, ոչ մի օրենք էլ չկա։ Հերթական, ինչ ասեմ, նիկոլական քայլեր է։ Սա ոչ առաջինն է, ոչ վերջինն է, ցավոք սրտի։ Ռազմական դրությունը կամ ազգական դրությունը շարունակվում է դեռ։
Երբ նոյեմբերի 12-ին մեծ տարան ոստիկանություն եւ քրեական գործ հարուցեցին հանրահավաք կազմակերպելու մեջ, ասեցի ռազմական դրությունը շարունակվում է, թեև ամսինի զինադադար է ստորագրվել։ Ասենք դե լավ, դե որ ասում եք էտա, ուրեմն էտա, չեն վիճակվում։ Հիմա դրանից հետո Նիկոլ Փաշինյան ինքը 2-3 անգամ նույն ձևի հանրահավաքներ է կազմակերպել եւ իրան որևէ մեկը չի ձերբակալել, երբ որ բասում են, բանա ռազմական դրությունը, ասում են չէ, դե բանա զինադադար է կարգվել։ Հիմա ամեն ինչ կախում ունի թե ում վրա են ուզում իրավիճակը բանեցնել։ Մեր դեմ այս նրա օգտի։ Այսպես ասենք, կառավարությունն է հայտարարել ռազմական դրություն, հետևաբար կառավարությունն էլ պիտի ռազմական դրությունը չեղարկեր։ Կառավարությունը նման բան չի արել, նման բան խորհրդարանում է ինչ-որ տեղի ունեցել, ընդդիմության առաջարկով խորհրդարանն է քննարկել եւ քվեարկել, որը չի կարող, որովհետեւ մի մարմինը չի կարող մտցնել մյուսը հանել։ Այսինքն այսօր ցավոք սրտի Հայաստանում այնքան օրենսդրական խառնաշփոթ է, ոնց ուզում տեսեք Նիկոլ Փաշինյանն ասում է, ես հայտարարել եմ հունիսի 20-ին ընտրություններ։ Սահմանադրությունը միանշանակ ասում է, որ ընտրությունները հայտարարում է նախագահը։ Դա վարչապետի լիազորությունները չի ճանաչում, ես հայտարարել եմ, դու ես որ հայտարարես։ Դու լիքը նման բաներ կա, բայց սա, որտեղ ասեմ, դա բավականին լուրջ հոդված է։ Դա ինքնիրավասության հոդված է, որը այդ մակարդ մինչև 15 տարի ազատազրկում է դրա համար նախատեսում։ Այսինքն երկրի ղեկավարի բաները վերցնել, իրավասությունները վերցնել։ Սահմանադրական դե եթե ժողովուրդը ոչ թե ոնց որ հիմա է 4-5 հազար հոգով դուրս գալիս, այլ 40-50 հազար հոգով դուրս գա փողոց, կպարտադրի իշխանություններին, որպեսզի իշխանությունները սահմանադրական դատարանը գոնե ոչ սահմանադրական հայտարարի Նիկոլ Փաշինյանի շատ գործողություններ, իսկ դատարաններ, այսինքն քրեական դատարաններ գործ հարուցի քրեական հոդվածներ խախտելու մեջ, բայց ցավոք սրտի նորից եմ կրկնում, այսօր անգլերենում մի հատ լավ տերմին կա, չէ, law enforcement։ Մեկը պիտի պարտադրի այդ օրենքը։ Հա, այդ law enforcement-ը դրանք դատարաններն են, դատախազությունն է, ոստիկանությունն է։ Ցավոք սրտի այսօր դրանք էլի Նիկոլ Փաշինյանի ձեռքում են գտնվում եւ այդ law enforcement-ը չկա։ Երբ որ մենք ենք անհատ քաղաքացիներն ենք փորձում դա պարտադրել, դա գնահատվում է որպես հակապետական գործունեություն եւ մեր դեմ բան ալնում, քրեական հոդվածներ է բան անում։ Այսա այո, ինչ ասեմ։ Շարունակում ենք հարցի պատասխանը տիկնակ Եփանյան, խնդրում եմ մինչև շարունակենք աղմուկը ահավոր շատ է դահլիճում։ Ես այստեղ կանգնած այդ աղմուկը կարծես մեղուների բզոցն է, խնդրում ենք իրար հարգենք, հասկանում եմ, որ բոլորս ոգևորված ենք եւ քննարկումները գնում են սեղանից սեղան, բայց մի փոքր կամաց, հայեր բոլորս էլ բարձր ենք խոսում, գիտեմ, ես էլ այդ խնդիրը ունեմ, բայց մի քիչ կամաց։ Իսկ հիմա հաջորդ հարցը, ես այստեղ հարց կա, դահուց սպասում են, հետո կփոխանց, մի հատ էլ են կողմը հարցը կա եւ հետո կփոխանցեմ արդեն Պարոն Փափյան, ես իհարկե երկու հարց ունեմ, կներեք, առաջին հարցը այսօր Սյունիքը, մենք խոսեցինք այն սահմանների հողակտորների մասին, որոնք արդեն տարիներ առաջ կոնցրել են, եւ իհարկե ձեր ծրագիրը, որ պետք է անվանավորել, որ կարողանա կանոնական դարձնել, դա ասենք աշխատանքի ժամանակ է կապված, բայց այսօր Սյունիքը վտանգի առաջ է կանգնած, մենք ասենք ինչպես կարող ենք պահպանել, ինչ միջոցներ կա, ինչ կարող են կանել, եւ երկրորդ հարցը, որ Լուսինյան պայմանագրի հետ կապված էր աշխատանքները, դուք իհարկե ծրագրերը շատ են, բայց բոլորը ինչպես ասացի կապված են այդ պայմանագրի իրականացման օրինական հիմքերի վրա եւ եւս նշեցիք, որ 3 քայլերի հետ կապված նախնական քայլերը պետք է անհատական մարդիկ անեն, իհարկե ձեր իմացությամբ, ձեր տարիների փորձառությամբ
մենք բոլորս պատրաստ ենք ֆինանսապես աջակից լինել այդ ծրագրի, բայց որովհետև մի բիզնես պլան կա, որ այդ ամեն ինչը որպես անհատ, մինչև պետական մակարդակի հասնելը, որ կարողանա ձևավորվի եւ այդ գրքերի միջոցով փաստաթղթեր իրականացվի, որ ավելի լիարժեք ու ավելի գործնական ընթացք ստանա։ Այո, ցավալի իրավիճակ է Սյունիքում, մենք ինչ-որ բաներ փորձում ենք անել, բայց կոնկրետ մեր կազմակերպության դեմ ահավոր սրված վիճակ է եւ աչքեր կա։ Ձեզ մի օրինակ ասեմ, երբ որ մենք որոշեցինք օրինակ Արցախ պիտի գնայինք, այնտեղ դեր քարավաճարի հարցներ քննարկում հանձնել չանցնելու, ասենք շատ լավ ձև էր գտել։ Ուրեմն մեր դեմ քրեական գործեր են հարուցել, հենց որ եւ ունեն ինֆորմատորներ, այսինքն հենց որ իրանք լսում են, որ մենք ուզում ենք գնանք միտեղ, ասենք Սյունիք, Արցախ կամ ինչ-որ մի բան, գիշերով վերում են տալիս են ծանուցակիր եւ կանչում են հաջորդ օրը հարցաքննության։ Կանչում են հարցաքննության, դնում են, ասում են, խնդրեմ, համեցեք նստեք, շատ բարեկիրթ լավ, նստեք այս սենյակը, սուրճ են հյուրասիրում, բան, ու այդ ձեր մի 5 ժամ նստացնում են, այսինքն, որ հետո գալիս են մեր երկու հիմար հարց են տալիս, իբր հարցաքննություն եղավ, ձևակերպում են ու ասում են գնացեք։ Օրը արդեն կիսվեց, էլ այլևս չես կարող գնալ։ Ասածս այն է, որ մենք ահավոր, այսինքն ազգային ժողովրդավարական բևեռը ահավոր կաշկանդված է, որևէ գործողություն անելու, իրենք ամեն ինչ, ոչ միայն ամեն քայլն են վերահսկում, այլ նաև խոչընդոտներ են ստեղծում։ Բայց մենք գոնե փորձում ենք հայտարարությունների ձևով, բաների ձևով, հանրահավաքների ձևով, տեսեք, այս հանգանակությունները որ կա, սրանք շատ օգնեցին, մոտ 40 օր անընդմեջ ամեն շաբաթ ազգային ժողովրդավարական բևեռը Հայաստանում ցույց է անում։ Այդ ցույցերը բավականին նաև ծախս է պահանջում, դրանք ջահերով երթեր են, դրանք նոր պաստառներ են, դրանք մենք բնականաբար նաև բենզինի փող ենք տալիս մեր աջակիցներին, որ հեռավոր շրջաններից գան մարդիկ չունեն այդ ամբողջը եւ այլն, այդ տեղան եւ դա շատ կարեւոր է, ինչպես ինձ Վաշինգտոնում ասեց մեկը, Բարձրաստան մեկը, you have to show yourself on the ground։ Հասկանում եք, մարդիկ ուզում են ամերիկացիք հասկանան, դե լավ, ինչ որ մարդիկ Արա Պապյան, մյուս մի 10-20 հոգով ինչ-որ մի հատ գաղափար են ասում։ Ինչքանով է դա ժողովրդի մտքերի հետ գնում, արդյոք դա ինչ-որ մի բուր մտավորականներ են, թե բան, եւ այդ կարևոր է, եւ իրան գնալով համոզվում են, եթե դուք նկատում եք, հիմա ես չեմ ասում միայն մերն է, բայց մեր դերակատարությունը ինչպիսի ակտիվություն ունի Ամերիկայի դեսպանը հիմա Հայաստանում։ Այդ ամբողջը գալիս է նրան, մենք այստեղ ես State Department-ը խեղդեցինք, հեղեղեցինք մեր բողոքներով եւ տեսակներով։ Լիդ Թրեյսին 4 օր, ես չեմ հիշում Հայաստանի պատմության մեջ, որ որևէ երկրի դեսպան 4 օր Երևանից բացակայր եւ գնար ինչ որ մարզում մնար։ Ամերիկայի դեսպանի 4 օր Սյունիքում մնալը հանդիպումներ այդ մարզերում դա հստակ մեսիջ էր եւ թուրքերին, եւ ազերիներին, եւ ռուսներին։ Դրանք կարևոր բաներ են։ Հիմա չեմ ասում ամենակարևորն է, իհարկե, ավելի կարևոր կլներ, եթե մենք կարողանայինք Ամերիկայի դաշնակցային հարաբերություններ հաստատել, այդ non-NATO ally of United States եւ ստանայինք, օրինակ, ոնց որ Ուկրաինան է 300 միլիոն դոլարի անվճար զենք ստանում տարեկան, մենք էլ ստանայինք մի 50 միլիոնի զենք։ Այդ կլներ իսկապես բան, բայց մենք դրան պիտի գնանք։ Եվ ձեր օգնությամբ պիտի գնանք, ես ամբողջ շփումները, ես սրանից հետո պիտի գնամ Բոստոն, Վաշինգտոն, Պրինսթոն էլի գնամ բանի հետ կապված, Վիլսոնի արձանի հետ կապված, հետո Նյու Յորք, այս բոլոր շփումները կա, գիտեք, գուցե ես ասեմ են նույն մտքերը իրանց, ինչ որ ձեզից շատերն են ասում, բայց մարդկային հոգեբանություն կա, երբ որ մեկը գալիս է Երևանից եւ ինչ որ մի խումբ է ներկայացնում եւ ասում է դա շատ ավելի ուրիշ ձևով է ընդունում։ Նա պատկերացրեք, եթե մենք ձեր աջակցության կարողանանք դառնալ խորհրդարանական ֆրակցիա, ինչքան մեծ այնքան լավ, ու ես գամ գնամ Վաշինգտոն հանդիպելու մարդկանց հետ, որ ասեն դու ում ես ներկայացնում ոչ թե ինչ որ ազգային ժողովրդավարական բևեռ ինչ որ մի խումբ, այլ ասեն պարլամենտական այս ֆրակցիային, որը 10 падգամավոր ունի։ Լրիվ ուրիշ կլինի մեկնաբանությունը, որովհետև երբ որ նույն ամերիկացիների հետ խոսում են, իրենք ասում են
իշխանությունը կամ ժողովուրդը պիտի ասեն տեսակետը։ Իշխանությունը բնական հասկանում ենք իր ձևա գործադիր օրենսդիր կամ ժողովուրդը ասելու ձևը որն է, կամ քվեարկությամբ կամ այդ բաների միջոցով, հանրահավաքների միջոցով եւ այլն։ Այնպես որ այսօրվա մեր այստեղ հավաքը կարող է թվա առերես, որ դա դե ճաշկերույթ է, էլի, չէ, սա ճաշկերույթ չի, շատ սա լուրջ քաղաքական քայլ է, որտեղ սա օգնելու է, որպեսզի մենք ամրապնդենք այդ նույն Սյունիքը, որտեղ այդ Սյունիքը ամրապնդելու ենք ամերիկացիների հետ միասին, այսօր իրանց դերը շատ կարևոր է մեզ, այդ նույն Սյունեցուն բացատրելու համար, մարդկանց բացատրելու, տեսեք, ես հիմա մի գրքի վրա եմ աշխատում, դա կա Արմեն Կարոյի կամ Գարեգին Փաստերմաչյանի, որ առաջի դեսպանն է, գիրքը կոչվում է Why Should Armenia Be Free, գրքույկ է, մի 100 էջանոց եւ այլն, որը տպվել է Բոստոնում եւ կարդում եք գրեթե նույն իրավիճակն է այսօր։ Բայց գիտեք ինչ ես արագացված տեմպերով դա սկսեցի բան անել, որտեղ ինձանից ամերիկացիք դա ուզեցի։ Հասկանում եք, իրանք արդեն սկսել են այս կապը տեսնել առաջին հանրապետության եւ այդ նույն մտքերը եւ պետք է դա գուցե այդ գրքույկը առանձին ոչինչ չի փոխում, բայց 10 նման գրքույկներ երբ որ դուք անում եք եւ այդ մթնոլորտը վերահաստատվում է, ինչպես ցեղասպանության մասին, այդ ամբողջը դա ստեղծում է նույն State Department-ում, ստեղծում է think tank-ներում տպավորություն։ Ես մի շատ կարևոր անձի հետ խոսեցի Atlantic Council-ով, Atlantic Council-ը գիտեք, դա կարևորագույն think tank-ներից մեկն է, թե ոչ ամենակարևորը բանը։ Ու ինչ-որ բաներ տվեցի, բաներ խոսացի, ու այդ մարդը հասկացավ, որ Հայաստանում բան է փոխվել։ Իրանց դա շատ ոգևորում է, որտեղ ձեզ ասեմ, շատերը Հայաստանը ընկալում են անհուսորեն ռուսական գաղութ։ Ինչ գերմանացի կերեսիս են ասել, որ իմաստ չունի ձեր վրա փող ու ժամանակ ծախսել, դուք անհուս ռուսաֆիլ եք, դուք ընդհանրապես չեք ուզում պետություն ունենալ, ձեր երազանքն է ռուսի գաղութը, որտեղ գիտեք, բայց երբ որ տեսնում են, որ հայ ժողովուրդը չէ ուզում է ինչ-որ մի բան անել, եւ գնալով դա շատանալու է, ես վստահեցնում եմ ձեզ, ինչքան տեսնեն այս նման միջոցառումներ այստեղ Հայաստանում տարբեր այնքան աջակցությունը շատ է։ Մենք հիմա բեկումնային փուլում ենք գտնվում։ Մեզ պետք է տարուկես շատ լուրջ աշխատանք անել։ Իսկ ինչ վերաբերում արդեն մյուս, այսինքն այդ փաստաթղթերի բաների, վստահեցնում եմ ձեզ, որ հիմա գնալով շատ մարդիկ են դրա մեջ ներգրավում եւ մենք բոլորս միասին կարող ենք արդեն ունենք բիզնես ծրագրեր, սկսած նոր տեղ, նոր շենքից, վերջացած հստակ տարբեր ծրագրեր, մենք էդիկ խոսանք եւ երբ որ այստեղ մենք կգրանցենք արդեն, այսպես ասած, tax deductible այդ կարգավիճակները, մենք այսպես կներկայացնենք տարբեր ծրագրեր, օրինակի համար, ասենք, եթե Wilson-ի մասին է խոսքը գնում, The Legacy of Woodrow Wilson on Armenia and Armenians, այսինքն դա մի 800 էջանոց փաստաթղթերի ժողովածու է, որտեղ հսկայական այսպիսի բաներ կա, Wilson-ի գրավրությունը կա եւ այլն հայերի մասին։ Հիմա շատերը կարող ասեն, դե ինչ պետք է փոխի, էլի։ Չէ, ինքը առանձին գուցե շատ բան չի փոխում, բայց դա կարևոր են, հասկանում եք, երբ որ ասենք ամերիկացին տեսնում է, որ իր նախագահը ինչ-որ բան արել։ Մեկ ուրիշ ծրագիր, երրորդ չգիտեմ, Wilson-ի արձանի դնելու ծրագիրը, մի հատ սեմինար Հայաստանում, մի հատ այստեղ ինչ-որ մի հատ ժողով ու սեմինար, ինչ-որ կարևոր անձանց մեծարում այդ հարցերի շուրջը, կամաց այդ բանն է, էլի, սա կառուցելու նման մի բան է, պատ կառուցելու նման մի բան է, մենք քար առ քար պիտի դնենք, այսպես առաջ գնանք ու վստահ եմ, որ եթե մենք աշխատենք, այդ ծրագիրը շատ ավելի հեշտ է հասնել այդ ծրագրի իրականացմանը, քան մինչև իսկ այս ցեղասպանության բառի արտասանելը։ Ես վստահեցնում եմ ձեզ, այս ջանքերի կեսը մենք անենք, մենք եւ կարգավիճակ կստանանք ամերիկյան դաշնակցի կարգավիճակ Ամերիկայից, այդտեղից բխող արտոնություններով եւ այլ բաներ եւս։ Հարց։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Պապյան, այդ ամեն ինչի համար, որ դուք կատարում եք, հարցը, հարցը ուրեմն սենց է։ Աթաթուրք-Լենին պայմանագրից հետո որ պետություններն են, որ չեն կամեցել այս ամեն ինչը կատարվի,
Մեկ էլ այսօրվա Ռուսաստանի դերակատարությունը էս հարցում։ Որ հարցում Աթաթուրք Լենին։ Չէ, Բա, այս որ հիմա որ նոր եղա։ Մեր պրեզիդենտը արտասանեց ցեղասպանություն բառը, Ռուսաստանի դիրքորոշումը։ Լենին Աթաթուրքը պայմանագիրը ենթադրում են խոսքը գնում է Մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ի պայմանագրի մասին։ Դա ժամանակին, երբ որ ստորագրվել է, շատ երկրներ, բոլոր երկրներն էլ դեմ են եղել, դա համարվել է անօրինական փաստաթուղթ, եւ անգամ բոլշևիկները իրենք դրան այսպես դուրս կասկածով են վերաբերվել։ Բայց ունենք մի իրավիճակ, որ քանի որ դա երբևէ չի դատապարտվել եւ դատարաններում փորձաքննության չի ենթարկվել, մի տեսակ դե ֆակտո գործում է։ Առաջի բաներից մեկը իմիջիալից մենք մարտի 16-ին, եթե հիշում եք, այստեղ Գլենդելում մենք միասին ցույց արեցինք նշան բողոքի եւ երկու քաղաքում ցույց եղավ։ Մեկը Գլենդելում էր, մյուսը Երևանում։ Երկուսն էլ ազգային ժողովրդավարական բևեռներ կազմակերպել ի նշան բողոքի այդ պայմանագրի եւ այնտեղ մոտ 5000-6000 մարդ ջահերով գնացին ռուսական դեսպանատան դիմաց եւ բողոք արտահայտեցին հենց այդ պայմանագրի, որտեղ այդ պայմանագրով մեր երկիրը մասնատվել է։ Հիմա տեսեք, մենք նման գործողություն ենք անում, ասում են հակառուսական է։ Ինչ հակառուսական, մենք Մոսկվայի պայմանագրի դեմ ենք, եթե Մոսկվայի պայմանագիրը ռուսներն են ստորագրել, բա բնականաբար հակառուսական լինի, հակա ուզբեկական չի լինելու։ Այդ թող իրանք հրաժարվել այդ պայմանագրից չի լինի հակառուսական։ Այդ հիմար ինչ-որ արտահայտություններ, Ռուսաստանը ինքը վաղուց պիտի դատապարտած լիներ Մոսկվայի այդ պայմանագիրը, ինչպես դատապարտեց Ռիբենտրոպ-Մոլոտովի պակտը 30 թվականին, որտեղ դա անօրինական է, եւ եթե Ռուսաստանը մեր դաշնակիցն է, բնականաբար պիտի շտկեր իր սխալները, մենք դա չենք տեսնում։ Ինչ վերաբերում է այս Բայդենի արտասանած խոսքին, ճանաչումին եւ Ռուսաստանի դերին, ես ասացի Ռուսաստանը այստեղ զուտ խանդի եւ չկամության դերում է, որտեվ մշտապես դա ոնց ասած ամերիկացիները երեսին են գցում, ասում են տեսեք մենք ճանաչել ենք, Ամերիկան չի ճանաչել։ Հիմա են շատ անհետեթ բաներ են ասում են դե տեսեք, էսի ինչ մեծ քայլ է, որ ստից քայլ է այս արտասանելու այս բանը, եթե ուզում են ցույց տան, որ իրանք արդարության կողմնակից են, թող ճանաչեն Ղրիմը որպես Ռուսաստանի մաս։ Անգամ նման մտքեր են ասում, ինչ ասես, այդ իրանց միտքն է, մեզ դա շատ պիտի չուզի։ Կոնկրետ մենք պիտի գնանք, այսպես ասած, քայլ առ քայլ խոչընդոտների վերացնելով, կա Մոսկվայի պայմանագիր, ուրեմն պիտի պատրաստենք համապատասխան փաթեթ, դատարանով դա չեղարկենք, Կարսի պայմանագիրը նույնը, կամ պիտի հաստատենք, ասենք Ուիլսոնի իրավարար վճիռը, այդ ձև քայլերն անենք, նախապատրաստենք, քաղաքական հարմար պահը գալու է հաստատ պահը։ Հավատում եմ գալու է։ Իմիջիալոց ասեմ, որ մոդուս վիվենդայի հրապարակած գրքերից այնտեղ կա, ով ցանկություններ ունի կարող է գրի, դրանով դուք մեզ կօգնեք, որովհետև մենք հաջորդ գրքերը տպագրենք։ Եվ նաև կտեսնեք, թե ինչ գրքեր եք տպել, հետաքրքիր է, այդտեղ դրանք տարբեր արխիվային փաստաթղթեր են, ինչպես նաև հետազոտական գործեր։ Համեցեք, ով։ Պարոն Պապյան, նախ անցած հանդիպմանը մեր ես կոչ արեցի մեզ, որ փորձենք ամիսը մեկ, տարին ինչ-որ է։ Դե ստացվեց ամիսը մեկ, ստացվեց։ Ուզեի նորից կոչ անել, շարունակենք էսի, դառնա տրադիցիայի պես մի բան։ Շարունակենք հովանավորել լավ գործերը ու նաև ավելի մասնակցենք, ասենք, ձեր տարիքովները շատ են, ջահերներին ներգրավենք, օրինակ պաստառները, որ պահել էինք, ես երբեք չէի պահել, շատ ծանր էին, ասեմ։ Ու պարզվում էր, ասենք, 2 հոգու չի, դրա համար 4 հոգի էր, որ իրար փոխարինեն, եւ այլն շատ բաներ կան անելու, փորձենք ավելի ներգրավենք միմյանց։ Հարցս հետեւյալն էր, պարոն Պապյան, այդ քարտեզին նայելով մի բան համընդքիս ա թռնում, որ ինչ խելացի բան են արել, զինքն այդ հողերը Հայաստանը կիսել են 3-4 պետության մեջ, համոզված եմ Պարսկաստանից է ինչ-որ մի բան են չի ընդել, բայց հիմա եթե մենք սկսենք պահանջատիրության հարցը,
մենակ Ադրբեջանն ու Թուրքիան չեն, որ դրան դեմ են լինելու, Վրաստանն է համոզված են դեմ կլինի, հասկանալով, որ հաջորդը իրանք են լինելու։ Եվ ուրիշներն է դեմ կլինեն։ Հարցը սենա, որ ինչ պետություններ կան, որ ուժեղ հակադրություն կարող են ցուցաբերել, երբ որ մենք այս ստանջադրության գործը սկսենք, որոնք են եւ ոնց կարող ենք չեզոքացնենք դրանք։ Շնորհակալություն։ Հայաստանը ունի 4 հարևան երկիր, մենք կարող ենք Վրաստանի եւ Պարսկաստանի հետ գանք համաձայնության, որ այդ հարցերը չեն շոշափվում, չեն քննարկվում, գոնե հիմա չեն քննարկվում ինչ-որ մի ժամանակահատված։ Վրաստանը ցավոք սրտի չափից ավելի ադրբեջանա-թուրքական ազդեցության տակ ընկավ, հատկապես տնտեսական առումով, այսօր իրանք զգում են, որ դա լրջագույն վտանգներ է իրենց համար եւ մերձեցման ձգտում կա դեպի Հայաստան, մենք էլ իրենց նկատմամբ։ Ասեմ, որ ազգային ժողովրդավարական բևեռը միանշանակորեն հանդես եկավ հենց վերջերս, նաեւ Վրաստանի հետ մեր ծրագրային ելույթը կար, ասենք ես որ գնացի ինձ տվեցին ընթերցելու, որտեղ խնդիրը հետեւյալն էր, ես մի ամիս Հայաստան չի եղել, այսինքն ես պիտի ընթերցեի ծրագրային ելույթը, որ ժողովուրդը տենան, որ եկել եմ, էլի։ Եվ այդտեղ առանձին կետ կա Վրաստանի մասին։ Եվ վրացիք դա հասկանում են։ Հիմա օրինակ, Իրանին լրիվ ձեռք է տալիս, եթե մենք կարողանանք վերահաստատենք մեր իրավունքները այս սահմաններով, թեկուզ եւ զուտ ապառազմականացման եւ միջազգային կառավարման առումով, որտեղ Վրաստանը Թուրքիան լրջագույն վտանգ է Իրանի համար պանթուրքիստական առումով, սա կտրելու է այդ պանթուրքիստական շղթան, սա նաեւ Վրաստանի օգտին է։ Դա առաջին այսպես դες կարող է թվայրակ մտածեն, որ մենք Ջավախի նկատմամբ կարանք հավաքություններ ունենալ, բայց այսօր Վրաստանը շատ ավելի լուրջ խնդիրներ ունի, քան Ջավախը։ Եթե ինքը չկտրվի ֆիզիկապես Թուրքիայից, Թուրքիան կուլ է տվել արդեն մարսելու գործընթացի մեջ է Վրաստանը։ Վրացիները նայեք, ինչքան էլ տարօրինակ է, տեսեք մեր ծնելիության ցուցանիշը բավականին ցածր է, 1.4 է։ Վրաստանում ավելի ցածր է վրացիների բանը, այսինքն վրացիները այս տեմպերի պարագային շատ արագ բան են դառնալու, փոքրամասնություն են դառնալու։ Դրա համար եթե մենք կարողանանք խնդիրները բարձրաձայնենք եւ լուծենք, լեզու կգտնենք։ Ես մի օրինակ ասեմ, ես տարիներ առաջ Թիֆլիսիում հանդիպել եմ Թուրքիայի արտաքին գործերի նախարարության վերլուծական գլխավոր վարչության պետի հետ, եկել էր հատուկ հանդիպման եւ դեսպանի հետ էլ ենք հանդիպել։ Ուրեմն տեսեք, իրենց գիտեք ինչն է ամենից շատ հետաքրքրում թուրքերին։ Ասում են, ասեք ինչ ենք ուզում։ Ասում մենք չենք հասկանում ընդհանրապես ինչ եք ուզում։ Երբ որ դուք խոսում եք ցեղասպանության ճանաչումից, մենք հասկանում ենք, որ դուք դա չեք ուզում։ Բայց քանի որ դուք չեք ասում ինչ եք ուզում, մենք չենք կարող որոշենք ինչ տանք թե չէ։ Հասկանում եք, դա շատ կարևոր է, իրանք այդ ամբողջը հասկանում են, որ սա ցեղասպանության ճանաչումը, սա երրորդական նպատակ է, այսինքն մի հատ քողա, որի տակ մենք ինչ-որ ուրիշ ծրագիր ենք իրականացնում։ Ձեզ ասեմ մի շատ կարևոր մի հարց կա, որը թուրքերը սկսել են գիտակցել։ Թուրքը ասած բառացիորեն հետևյալը. հայերին կոտորելը մեր մեծագույն սխալն էր։ Դա մեզ տվեց տակտիկական առավելություն, բայց ստրատեգիայի մեջ պարտվեցինք, որտեղ այսօր մենք քրդերի հետ խնդիր ունենք, այն պատճառով, որ այդ տարածքների վրա հայեր չեն ապրում, որտեղ եթե հայերն ապրեն, հայերն ու քրդեր իրար հակակշռելու էին, եւ մենք քրդական խնդիր չէինք ունենա, քրդական սեպարատիզմ չէր լինի։ Իսկ քրդական սեպարատիզմը շատ լուրջ վտանգ է Թուրքիայի համար։ Դա 40 միլիոն թուրք ժողովուրդն է, որ բան պիտի լինի։ Բնականաբար, եւ թուրքերի տեսանկյունից շատ ավելի լավ է տարածքները զիջեն հայերին, քան քրդերին, որտեղ հայերը իրենց համար պակաս վտանգավոր են, քան քրդերը։ Ասածս որն է, եթե մենք մեր լծակները ուժեղացնում ենք, այսինքն այդ փաստաթղթերն ենք ստեղծում, հասարակական կարծիք ենք ձևավորում, բան, վստահեցնում եմ ձեզ, թուրքերը իրանք են գալու մեր մոտ եւ իրանք մեզ առաջարկներ են անելու տարբեր տեսակի։ Բանակցել են
Բայդենը հայտարարեց ցեղասպանության մասին, հիշում եք առաջ օրը Էրդողանը իրան ճղում էր մեջտեղից, երկրորդ օրն ասեց, որ իրենք պատրաստ են հայերի հետ համագործակցելու, հիշում եք, չէ՞, փոխվեց արդեն հայտարարությունը եւ այլն, բնական է, ինչքան թուրքերի վրա մեր ճնշումն ուժեղանա, իրանք այնքան ուզելու են մեր հետ լեզու գտնել։ Եվ նրանք, ովքեր որ ասում են, որ ինչքան խես լինենք խնդրողի դերում թուրքերի այնքան լավ, դա լրիվ սխալ է, դա թուրքական հոգեբանությունը չիմանալն է նշանակում։ Հետևաբար մենք կարողանանք խնդիրները լուծել, եթե հստակ ծրագիր դնենք, ու այդ ծրագիր իրականացնելու համար քայլեր անենք։ Համեցեք, եթե հարց ունեք։ Պարոն Պապյան, իրականության մեջ ոչ թե հարցա արգիացնունք, որ մի մարդ այսքան գիգանտական աշխատանք է կատարում, այսինքն դուք անում եք ամբողջ հայազգի ցանկությունը, երազանքները ձեր ուսերի վրա եք վերցրել տարիներ է, ես տարիներ է հետևում եմ եւ ձեզ եւ Ժիրայր Սեֆիլյանին, այսինքն այսօր ազգային ժողովի անդամներին բոլորը չգիտեմ, բայց բոլորը ազգային են։ Դրա համար մենք պատրաստ ենք ամեն ինչով սուպորտ անելու եւ պիտի խնդրեմ ով ինչով կարող է սուպորտ անի, որովհետեւ ինչու եմ ասում։ Այսօր ընդեղ գնում է Քոչարյան Նիկոլը բաջետ, չգիտես ոնց ուզում գործածում է իր կեմպեյնը անի այդ Թուրքիա գերտը, որ էլի մնա, որ դա մնաց, արդեն Երևաններ կկործնեն։ Քոչարյանել միլիարդներ է թալանել, իր համար փողը խնդիր չի, դրել է իր կեմպեյնը։ Եվ ժողովուրդը երկու չարիքի մեջտեղն է, երկու չարիքի, բառից լայն իմաստով։ Մեկը ռուսի ստրուկ է, մեկն է թուրքի ստրուկ է, կամ չգիտեմ, բաչե ստրուկ են։ Հիմա այս մարդիկ այսքան հսկայական գործ են անում։ Միակ բանը, որ չունեն, որ այսօր ոչ թե 10 հատ ունենային, այ ամբողջ պարլամենտը կգրավեին, ֆինանսն է։ Մենք խելացի մարդիկ ենք, Ամերիկայում ենք ապրում, Ամերիկայում էլ առանց ֆինանսի որևէ մեկը որևէ կմպեն չի կարող անի։ Հավաքում են, չէ՞ ամեն անգամ, բոլորից փողեր են հավաքում, մենք ում ուզում են սուպորտ են կանում, չեն հավատում, չեն կանում։ Հիմա եթե մենք իսկապես ուզում ենք ազգային կառավարություն ունենանք, որպեսզի պարոն Պապյանի այս տիտանական աշխատանքը, որ մեր երազանքն է, իրականանա, ուրեմն իսկապես պիտի սուպորտ անենք։ Ինչով, ֆինանսով, որտեղ մենք այդ հնարավորությունը, խելքը, կարողությունը չունենք ինչ որ պարոն Պապյանը, բայց գոնե մի քիչ փող ունենք, բոլորս, բարձի տակ կլինի, բանկի հաշվի մեջ կլինի, ինչ կլինի։ Ես ուղղակի պետքա բոլորին խնդրեմ, ով ինչով կարող է, աջակցի միայն ազգային բևեռին, որտեղ ազգային մեր ապագան իրանց մեջ ենք տեսնում։ Ուզում եմ շատ շնորհակալություն հայտնեմ, պարոն Պապյան, այսքան հսկայական աշխատանք, ամեն ինչ ձեր վրա եք վերցրել, մեր բոլորի գործն եք ձեր վրա վերցրել։ Ես էլ ձեզանից Եվ ոնց եք այդքան կարողանում ճեղքել, անել, դնել, ստեղից $2, $5, $10 ձեր գրբանից դնելով ինչ պայմաններում ստեղծել այսքան հսկայական աշխատանք, որ այսօր ես նույնիսկ լույս եմ տեսնում պահանջատիրության հետ կապված հարցերում։ Ցավոք, Երանի մեր հարցը միայն Թուրքիայի դեմ լիներ, այսօր Ադրբեջանի դեմ էլ եղավ, շնորհիվ այդ Նիկոլ Սրիկայի, բայց նախ շատ շնորհակալություն, իսկապես եմ շնորհակալություն հայտնում մեր բոլորի կողմից, հայ ազգի կողմից, հայ ազգը պիտի գնահատի իր ազգի որդիների, իրական զավակների, ոնց որ գնացել եք ինչ էր անել, գերեզմանն էի քթել եք
հրաշալի հայի, Արտաշանը մենք նույնիսկ իր մասին չէինք էլ իմացել, էդ էլ եք կարողացել անել, այսքան բարձ ոնց եք անում, մենք պարտավոր ենք, որպես հայ, ամեն մի հայ իր լումաններ դնի, որպեսզի մեր երազանքները իրականանա, ունենանք իրոք հզոր Հայաստան, այդ քարտեզով, գոնե Ուիլսոնյան քարտեզով, ունենանք այդ Հայաստանը, որ արդեն ով ուզի Ամերիկայում ապրի, ով ուզի փոխա գնա Հայաստանում ապրի, բայց հանգիստ քնենք, թեկուզ լինելով Ամերիկայում հանգիստ քնենք, որ վերջապես ստեղծել ենք։ Էլի չեմ ուզում, ինչպես պարոնը ասեց, նշեմ հրյաներին, բայց չեղածից իրանց հողերն էլ չէր, գնացին հզոր Իսրայել պետություն ստեղծեցին, ինչու, որովհետև իրանք միացան, ծրագիր ունեցան, աշխարհի ֆինանսները բերեցին իրաց ծրագրին, գործածեցին ու այսօր ունեն ամենահզոր պետությունը։ Մենք այս մեր ամբողջ կարողությունով մի տոկոսը չենք օգնում եւ վատ եմ զգում դրա համար։ Լավ նոտայով վերջացնեմ, իսկապես շատ շնորհակալ եմ ձեզանից պարոն Պապյան, մենք ինչով կարող ենք աջակցել։ Շնորհակալություն եւ ջերմ խոսքերի եւ այն աջակցության համար, որ մի ցույց եք տվել եւ շարունակում եք ցույց տալ բոլորից, բայց հատկապես ունես ջան քեզ։ Շնորհակալություն ունեմ Բոցաշունչ ելույթի համար, իրոք շատ գեղեցիկ նոտայով ավարտեցիր եւ իրականության այժմ հարգելի տիկնակ եւ պարոնակ, դուք ձեր սեղանների վրա տեսնում եք այս